Մայրաքաղաքի թիվ 178 դպրոցում առաջին զանգն այսօր հնչել է 45 առաջին դասարանցիների համար եւ առաջին դասն իսկապես ամուրած դարձրել տպավորությունների առատությամբ։ Նաեւ անակնկալով, որ մատուցել է Ֆինկա Ունիվերսալ վարկային կազմակերպությունը, որի աշխատակիցները եւս դպրոց են եկել շնորհավորել երեխաներին ու գրենական պիտույքներ նվիրել։ Նրանք արդեն սովորելու, նկարելու ու ստեղծագործելու նոր տիրույթներ ունեն։ Նկարելու եմ տնակ։ Սովորելու եմ լավ, որ ինձ տասել տանեն տուն մամայ սուստամ։ Անակնկալը հաջողված է մանկավարժները ոգևորված ուշադրությունից ու երեխաների ուրախությունից։ Ասում են, որ քաղաքի ծայրամասում իրենց հաճախ չէ, որ հիշում են նման առիթներով։ Շնորհակալություն եմ հայտնում մեծ հիշողներին, ովքեր մտածել են, որ քաղաքի այս հեռավոր անկյունում կա փոքրիկ մի կրթության համալիր, որտեղ կարող են ուրախություն պատճառել փոքրիկներին, առաջին դասարանցիներին։ Բոլոր դպրոցները այսօր զգում են շրջապատի մասնավոր կազմակերպությունների, պետական կազմակերպությունների հոգացությունը, եւ դա շատ լավ է, առաջընթաց է, ողջունում ենք։ Ֆինկայի հաջորդ այցն ու Բարաշեներ թիվ 11 հատուկ դպրոց, հատուկ խնամքի կարիք ունեցող 70 երեխա է սովորում այստեղ, եւ ուշադրության առանձնահատուկ կարիք ունի նրանցից յուրաքանչյուրը։ Դա նաեւ դասիարակչական կրկնում եմ խնդիր է լուծում, եւ պետք է համատարած բնույթ կրի ամբողջ հանրապետությունում։ Երեխաներն հենց դրանով պետք է դասիարակենք, որ կարողանան վաղը միսուր հանրության մեջ, հասարակության մեջ այդ բարի գործ կատարելու ոգին տարածվի, դառնա հանրային սեփականություն։ Ֆինկայի ներկայացուցիչներն այս օրերին կհասցնեն շնորհավորել տարբեր մարզերի 260 դպրոցների 13,000 աշակերտների, կլինեն հատկապես այն կրթօջախներում, որտեղ ավելի շատ ունեն հոգացության կարիք։ Մարգարիտ Սարգսյան, Արտակ Ղևոնդյան, Հրաբեր։